փորձում է խոչընդոտել օթային փոխանցման ընթացքը, բայց միևնույն է գնդակը հասնում է Տուգանային հրապարակի կենտրոն և Գրենիկ Պետրոսյանը արվացեց ձեռքով խաղ են պահանջում։ Դիրքում չէր Ջիքիայի և փակեց արվացի ճանապարհ։ Առաջին գոլը խփել Գրենիկ Պետրոսյանը, սուլում է Զավեն Հովանեսյանը, Պետրոսյան և բացված է հանդիպման հաշիվը, ուղիղ կենտրոնով արվացեց Գրենիկ Պետրոսյանը, երկար փոխանցում առաջ, Յայա Սանոգոն հաղթում է երկրորդ հարկում, իսկ ինչ է այստեղ, 11 մետրանոց, դե, ինչ է որոշել Զավեն Հովանեսյանը, այո, նշանակում է 11 մետրան։ Օզբիլիս արվացում է Օզբիլիսը և հավասարեցնում հաշիվը 1-1 75-րդ րոպեին, Վարչեն խարկում գնդակը բկմային խաղացողները, Դանիել Աղբալյան մի փոքր հապաղեց ու նրա ոտքի տակից տարան գնդակը, Իվան Զոտկո, Յայա Սանոգո և գերազանց գոլ է խփում Յայա Սանոգոն, առաջին գոլը Հայաստանի առաջնության ընթացիկ մրցաշրջանում։ Բայց լավ չի իրացնում, ույն Ալաշկերտի դեմ նվազագույնը 4 շանս ունեցավ գոլ խփելու, Յատարա գոլ, այ Մոհամեդ Յատարան երբեք նման խնդիր չի ունեցել, ամենայն դեպս այն պայծի վեր ինչ հանդես է գալիս Այդի Բանկ Պրեմիեր լիգայում, բոլոր ռեսուրսները ձեռքի տակ եղած օգտագործում է Սիմոնյանը, Արման Հարությունյանն է իմել սխալվում, գբոմադու և գոլ, 2-0, ասավ իր նպատակին Արատ Արմենյան, այդքան սպասված գոլը, գբոմադու, խլում է գնդակը Կասիմ Հաջին, լավ փոխանցում էր Նահապետյան, Արմեն Նահապետյան, մանին է բացվում, Նահապետյան գոլ, չի տոնում խփած գոլը Արմեն Նահապետյանը, նա Արարատ Արմենիայի նախկին ֆուտբոլիստը։ Հաղում արեց, թույլ էր հարվացը, բայց Մբոկանին այստեղ մտնում գործի մեջ և խփում իր առաջին գոլը Հայաստանի առաջնությունում, պաշտպանությանը Կրկին Նոան է առաջ շարժվում, Մբոկանի հետ փոխանցում, գրոհ չի ավարտվել, Ալհաֆթ և 2-0, Իլյաս Ալհաֆթը գոլային փոխանցմանը գումարում է նաև խփած գնդակ, Yeah.